Նինոց Մինդայի ֆուտբոլի Փարվանահավաքականի անդամների մարզադպրոցի տնօրինություն նվիրեց մարզահագուստներ։ Այդ մարզահագուստները ֆուտբոլիստները կրելու են այս մրցաշրջանի ընթացքում։ Այս անգամվա մարզահագուստները նախորդներից տարբերվում են, նրանց վրա պատկերված է Նինոց Մինդայի գերբը։ Մարզադպրոցի տնօրինի խոսքով գերբի առկայությունը պետք է մարզիկներին պարտավորեցնի առավել լավ պատրաստվելու խաղերին ավելի լավ ներկայանալ։ Ֆուտբոլիստներ պետք է նշեն, որ 2018 թվականի ֆուտբոլի Արվանատ թիմը ղեկավարում ենք մենք, սպորտդպրոցը, սպորտդպրոցի ոչ աշխատակիցներով պետք է ուշադրություն դարձնենք, այնքանով որ մեր սպորտմենները այս տարի ֆուտբոլիստները խաղան ավելի շատ։ Ձեր ակնկալիքները, ձեր ասպազները, ձեր մարզիչի ասվածը հապված ինվենտարի հետ, սպորտային գույքի հետ մենք ներկայացրել ենք ձեզ, որպեսզի ձեզ տանք, մատուցենք այն։ Մեր պետք է ասեմ, որ Գարի Բդրյանի ջանքերով այս տարի ձեր ֆուտբոլային համազգեստի ձեր մայքաների վրա պատկերված է նաև Նինոց Մինդա քաղաքի գերբը, այսինքն ձեր ֆուտբոլային գերբը։ Դուք այն պետք է կրեք ձեր սրտերի վրա, և պետք է նշեմ, որ այդ Նինոց Մինդա ասված բառը պետք է սաղս գիտակցենք խոր իմաստով, որպեսզի կարողանանք ցույց տալ արդյունք, որպեսզի կարողանանք մենք այն ցուցաբերել և հաղթել, որովհետև Նինոց Մինդացին իր կամքով ու իր ջանքով ավելի շատ ուժեղ է, քան ստեղ մնացած քաղաքներում ու մնացած տեղերը։ Պետք է նշեմ, որ այս տարի համեմատած անցյալ տարվա կրճատել են ֆուտբոլի ֆինանսները մոտ 20,000 լարով, բայց մենք ամեն ինչ արել ենք, հասկանալով այդ 20,000 մինուսը, մենք փորձել ենք ամեն ինչ անել, հասցնել այն մակարդակի, որպեսզի շատ վնասներ չկրեն մեր ֆուտբոլիստները ունեցած աշխատավարձով։ Պետք է նշեմ, որ սիրելի ֆուտբոլիստներ, ֆուտբոլը դա այն խաղն է, որ ունի շատ մեծ երկրպագուներ և իր ցուցաբերած արդյունքը շատ մեծ է։ Ողջ Նինոց Մինդան ձեր հետ է, աջակցում է ձեզ, և պետք է մենք այս տարի անպայման ցուցաբերենք այնպիսի ցուցանիշ, որ ողջ Վրաստանին մասշտաբով մեզ իմանան մեր տեղը, իմանան ինչու չէ նաև կարող են մեր ֆուտբոլիստների միջից ունենալ ավելի բարձրագույն լիգաներում խաղացողներ։ Հիմա մենք արդեն պատրաստվում ենք, որ պետք է նշեմ, որ սաղը տեղյակի գիտեք, պետք է նշեմ, որ այս ամսվա 10-ին սկսում ենք մեր բաց լիգա, այսպես կոչված ֆուտբոլային առաջնությունը, որտեղ մասնակցում եք դուք։ Մենք մասնակցության համար գումարը փոխանցել ենք, անտեսնում եք ձեր ֆուտբոլային բոլոր պարագաները, բոլոր սպորտային գույքերը այստեղ են, և հիմա ուզում ենք հատարհատ ձեր, ըստ ձեր համարների, մատուցենք ձեզ և ձեզ մաղթենք հաջողություններ, և անպայման պետք է այս տարի անպայման ցուցանիշը անցած տարվանից բարձր լինի, գոնե մի թեթև։ Դա մեր, ինչպես ասած, համ կամային ուժն է, համ թասի բացված բառը, համանահատկությունը, որ մենք պետք է ունենանք մեր մեջ հաղթողի հատկություն։ Շնորհակալություն բոլորին։ Արվանա թիմը գլխավորում է, գլխավոր մարզիչն է մեր սիրելի Սավից կողմից ճանաչված Վանիկ Բդոյանը, ով գլխավորել է երկար տարիներ Նինոց Մինդայի շրջանում ֆուտբոլը, և այս թիմի ղեկավարն է նորանշանակ Արմենա Գարսլյանը։ Նա խոստումնալից երիտասարդ է, տիրապետում է շատ ուժեղ մարենի լեզվին, վրացերենին, և նա ունի բարձրագույն կրթություն, նա ամեն դեպքում ոչ միայն Արմենա Գարսլյանը, այնպես Գարի Բդոյանը, Լավեն Մուրադյանը, նաև ես լինելու եմ ձեր կողքին ցանկացած հարցում։ Ձեզ մաղթում եմ լավ խաղ, բարձր տրամադրություն և անպայման հաղթանակ։ Հաղթանակները պետք է մեր մոտ սկսվի ամսի 10-ից, սիրելի ֆուտբոլիստներ։ Ամեն ինչ բոլորս մեզնից կախված, ամեն ինչ անելու ենք, որ մենք հաղթենք։ Շնորհակալություն։ Սամվել Մոսոյան, առաջին համարն է, մեր թիմի դարպասապահ։ Ardak,
Երրորդ համարի տակ են, ահում վետերան ատակ, պետք է նշեմ, որ նա հանդիսանում է մեր թիմի վետերաններից մեկը։ Ստամբոլցյան Սարգիս, Ստամբոլցյան Սարգիսը նաև հանդիսանում է մեր հին հավաքածուներից, վետերան, և հանդիսանում է թիմի հավաքը։ Եսոյան Նելսոն, 6-րդ համար։ Երեցյան Խաչիկ, 2-րդ համար։ Հազայան Շիրաս, մեր թիմի ամենահավաքին ֆուտբոլիստներից մեկը։ Հոխորյան Մայիս, Հարվանահավակականի կազմ այս տարի 5 նոր վուտբոլիստները մտալինոց պինդայի սպորտ դպրոցի տնօրեն ու հուսով է, որ թիմի սկսնակ վուտբոլիստները կարողանան թիմի խաղերն ավելի հետաքրքիր դարձնել։ Այս ամեն ինչի համար շնորհակալություն հայտնենք անդրանիկին մեր, որ մեր այս նոր համազգեստների համար, ինչպես տեսակ, մենք ստացել ենք նոր համազգեստներ, կփորձենք ամեն ինչ մեր ձեռնից կախված անել, որպեսզի լավ արդյունք ցույց տանք այս տարի։ Թե մնացածը կախված է մեր ռազմընկաներից, պարապմունքներից, որպեսզի ամեն ինչ հեշտ ու հանգիստ լինի, կատարենք այն ամենը, ինչ մեզանից կախված է։ Ուզում եմ շնորհակալություն ևս մեկ անգամ հայտնել այն մարդկանցից, ովքեր այս ամենի համար ճանկ են գործադրել և մեզ համար նորանոր մարզահագուստ են նվիրել, և ուզում եմ այս տարի, որ հաղթանակները մեզ մոտ ավելի շատ լինեն, պարտություն քիչ ունենանք։ Այսօր նոր Սպինդայի մարզադահլիճում անցկացվեց ֆուտբոլիստների սպորտային գույքերի տրամադրման արարողությունը, պետք է նրանց խրախուսենք և տայինք այն ինվենտարները, սպորտային գույքերը, որոնք իրանց սեզոնի ընթացքում, տարվա ընթացքում պետք կար։ Այսինքն, տվյալ պահին մենք նրանց նվիրեցինք ֆորմաներ և բուցիներ, շիթոքներ, խմելու ջրի պարագաներ, գնդակներ, սետկաներ և այլն։ Պետք է նշեմ, որ մեր թիմում այս տարի խաղում է մոտավորապես 22 խաղացողներ, մեր թիմը ընդգրկված է 22 հոկանոց թիմից, նրանք այս տարի 5 շատ երիտասարդ ֆուտբոլիստներ են, ոստումնալից երիտասարդներ են, ունեցել են հաջողություններ մեր տարածաշրջանային մրցումներին, այս տարի որոշել ենք
նրանց ընդգրկել մեր հավաքական թիմ, որպեսզի նրանք փորձենք եւ կարող է ավելի լավ ստացվի մեր խաղը։ Պետք է նշեմ, որ այս տարի մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի մեր Փարվանատ թիմին աջակցենք, խրախուսենք, անցկացնենք ավելի շատ մարզումներ, ավելի տարբեր ձևի մարզումներ, որպեսզի նրանք կարողանան ավելի բարելավել իրանց վիճակը, իրանց ֆուտբոլային դիրքը ըստ մեր Վրաստանի առաջնությունում։ Այս առաջնությունը, որտեղ նրանք մասնակցում են, կոչվում է Վրաստանի բաց առաջնություն։ Այս առաջնությունից հաղթելու դեպքում մենք կարող ենք արդեն ուղեկի ստանալ երրորդ լիգա, երկրորդ լիգա, առաջին լիգա եւ այլեւս բարձր լիգայում։ Պետք է ասեմ, որ մեր թիմին խրախուսում են Վրաստանի ֆուտբոլի ֆեդերացիաները, որ նրանք շատ երիտասարդ ֆուտբոլային թիմ են։ Պետք է նշեմ, որ մեր ունեցած գումարը բավարար չի նրանց ավելի լավ մարզումներ անցկացնելու, եւ պետք է նշեմ, որ ըստ մեր ունեցած հնարավորության մեր մոտ ուղղակիորեն 4-ից 5 ամիս հոր ծմերը նրանք չեն կարող անցկացնել այդպիսի պարապմունքներ, համեմատաբար նրանք չեն գտնվում սպորտային լավ կարգավիճակի մեջ։ Իսկ մեր առավելությունը հանդիսանում է նրանում, որ մեր երիտասարդները հանդիսանում են հոգով տոկուն, ֆիզիկական ուժով ավելի կոպված, հույսերս դնելու ենք առաջի շաբաթին այդ կոպվածության իրանց ունեցած մարզավիճակին, իսկ այնուհետև մենք անպայման անցկացնելու ենք ամենօրյա վարժություններ, ամենօրյա սպորտային վարժություններ, որովհետև նրանց բարելավենք սպորտային կարգավիճակները։ Իսկ տվյալ պահին մեր գումարը կրճատվել է 20,000 լարով, այսինքն անցած տարվա ֆուտբոլային գումարը նախատեսվել էր 80,000, այս տարի 20,000 լարով պակասեցվել է, դարձել է 60,000, 60,000-ի մեջ 6,400 լարի ինվենտարի գումարն էր, իսկ մնացածը իրանց տրանսպորտիրովքի գումարն է, իրանց աշխատավարձի գումարն է։ Պետք է նշեմ, որ անցած տարվա համեմատ մի քիչ մի 10-10 լարիով, 15-15 լարիով կրճատել են նրանց աշխատավարձը, բայց մեր ղեկավարությունը խոսք է տվել, որ ունեցած հնարավորության, ունեցած արդյունքների հետ մեկտեղ ավելացնելու են նրանց աշխատավարձները, որպեսզի նրանք ավելի ճանասեր աշխատավարձ ստանան ու ճանասեր պարապեն։ Այս տարին ավելացրել ենք նրանց հոմոգրաֆիկ նշանը, գերբը, այսպես ասած Փարվանա թեմի գերբը, այդ գերբը գրված է իրանց անունը, Փարվանան, Նինոս Մինդա քաղաքի Փարվանագուն թիմն է, իսկ այնտեղ նաև նշված է մեր տարածաշրջանը Վրաստանի մասշտաբով, մասշտաբային քարտեզով։ Այդ գերբը նրանք գրելու են իրանց սրտի վրա, եւ իրանց հոգու մեջ պետք է անպայման հաղթողի հոգեբանության մտնեն դաշտ եւ հաղթող դուրս գան այդ դաշտից։ Հավաքականը պատրաստում է առաջիկա խաղերին խաղաշրջանն այս տարի կսկսվի ապրիլի 10-ից։ Թիմը նոր խաղաշրջան մտնելուն պատրաստ է մարզական կայուն վիճակում, մարզապարագաների պակաս այլևս չունի։ Մեզ մնում է միայն հավաքականին հաջողություն ու հաղթանակ մաղթել։